forti e dolci. میخوست که در بیم سرتی مچ بخوستم. هواد کی یف آسکات سوگوچان ماسی. که دست مک مک هواد نو آسکات سوگوچانه کار منیگاره تا ما گرد ساختن، باید مک مک خانگار منیگار. از کن آسکات سوگوچانه خانگارم هواد کی. و تف هواد کی یه پنچی خانگار ما آسکات سوگوچانه یه تیت آسکات سوگوچانه از تو خوست کی شرجانک نرومه. Մենք էլ մեր կյանքում ինձ թվում է շատ ենք սան հանդիպում, շատ բաներ կա, որ փորձում ենք հասկանանք, մեր կյանքում չենք հասկանում։ Ու տարիներով ուզում ենք հասկանանք, չենք հասկանում, ուղղակի պետք է հավատալ։ Մենք հիմա էլ ես կարծում եմ բոլորիս կյանքում կա մի բան, որ պիտի մենք դրան հաղթահարենք հավատքով, մենք փորձում ենք հասկանանք, ու տենց էդ մեր կյանքում հետաձգվում է։ Ուղղակի պիտի հավատքի քայլանենք, որտեվ Տերը ասել է, ես հավատքին եմ պատասխանում, ու ինձ հաճեցնողը պիտի նախ հավատա, որտև Աստված չկանչեց էլի շատ խելացներին, շատ հասկացողներին, չգիտեմ, մտավորականներին, դե բնականաբար է, տեսակի մարդիկ էլ կան ասում եկերոս մեջ, բայց Աստված մարդկանց կանչելու հիմքում հավատքն ա դրել, մեզ հավատքով ա կանչում, եթե մեզ հասկացողությունով կանչել, հավատացեք, մեծ մասը ստեղ չեն լինի, միգուցե մարդ չլիներ ստեղ։ Դրա համար Աստված հավատքն ա դրել, որտեղ հավատքը ընդամենը պահանջում է ընդամենը հավատալ, բայց հասկանալը իրա մեջ շատ բաներ առնում։ Ուրեմն սովորական ես աթոռը ոնց ա սարքվում, եսի չես կարա մի բառով նկարագրես, ահագին բան ա, որ իրան հերթականությամբ ասես ոնց ա սարքվում, էջեր ա պետք որ գրվի, էլ ես սովորական աթոռն եմ ասում, որ մնաց շատ բաներ, բայց հավատալու համար շատ էջեր պետք չի, հավատալու համար թան պետք է հավատալ, որ Աստված կարող անի ու Աստված անում է։ Դրա համար լավ կլինի, որ հավատանք, մինչև իմ կարդալ դեղ կարդամ մի բան ասեմ, որ հիշում եք Թովմասը, որ Հիսուսն առաջի անգամ եկավ իր աշակերտների մեջ, չէ, Թովմասը տեղ չէր, հետո Թովմասն եկավ, պատմեցին, ասում ես, մտածում ես, էլի Թովմաս, ունենք խիտ ենց, ուրեմ այդ տասը հոգու ասացը հետ չէ, կամ են տասնը մեկի, չէ միշում Արտաթյան արդեն իրանց մեջ էր, թե չէ, ուրեմ այդ քանի ասացը հերիք չէ, որ դու հավատայիր, ուրեմ Հիսուսը, որ նախորոք ասել էր, որ հարություն առնոտի հերիք չէ, դու պիտի տենայիր, նոր հավատայիր, կամ պիտի այդ, եթե անվանենք հավաքույթ, այդ մի հավաքույթին, որ բացակայեր, ուրեմ այն քո լրիվ անցյալի տեսածը ոնց որ հետ չէր դառնում, արդեն ապացույց էր պետք Աստծուն հավատալու համար կամ Քրիստոսին հավատալու համար, բայց որ նայում ես, անհավատության մեջ էր ուղղակի գետով մասը, ուղղակի հայտնվել էր անհավատության մեջ, գիտեք անհավատությունը մարդուն ոնց որ սենց չգիտեմ առաջին հայակից ուզում է մարդուն ավելի խելացի դարձնի, տեսեք դսում մարդիկ ուզում է ես աթեիստ եմ, հավատացեք շատ են ասես ինչ աթեիզմը չեն իմանում, ասես լավ էլ ինչ այդ աթեիստը, խնձորի նմանը, եռանկյունի է, գաղափար է, ինչ է, շատ էլ չգիտեմ, ուղղակի իրանց այդ ներքին դատարկությունը ծասկելու համար, որ տեղյակ չէ ընդհանրապես, այդ տգիտությունը, Աստծուն չճանաչելը, աստվածաշնչից տեղյակ չէ ներել, հիմա ասում են աթեիստ ու իրանք իրանց թվում է խելացի պատասխան տվեցին, բայց իրականում հիմքում անհավատություն անգած։ Թովմասը սենց մի հատ բան ասեց, որ մինչև չտենամ, չէ՞ սենց փաստեր ա պետք էլի, մատս չմցնեմ վերքի մեջ, հələ տենալը քիչ ա, մատ էլ մատը դի մցնի էլի, որ սենց ցույց տա քիչ ա, դիբերի մատը մի հատ շոշափի նոր հավատա, բայց Տերը երբ որ հանդիպեց, հաջորդ անգամ Թովմասը տեղ էր, Թովմասը շատ բաներ է տեսել, մեր չափ չէր տեսել, վերջի վերջո աստծովորդու հետ 3 տարի ու կես մաներ եկել, վերջի վերջո մերելների հարություն էր տեսել, հելը հրաշների երևի 10%-ը չկա Աստվածաշնչում գրված, որտեղ նկարածա քաղաքներ էր բժշկում, գյուղեր էր բժշկում, շատ հրաշներ, բայց ինքը տեսել է այդ ամեն ինչը, բայց հետո ասում պիտի տենամ, պիտի շոշափեմ, նոր հավատամ, Տերն է հանդիմանեց, Հիսուսը գիտեք, որ հանդիմանում է կամ մի բան ասում է, ինքը գիտի դրա արմատը, որտեղից է հանդիմանում,
որ ինքը չասեց խիստ ենց ասել, ասեց բեր մծրա, բայց հետո ասեց պատճառ, ասեց նի եղիր անհավատ, այդ որ դու ուզում ես երևա շատ հասկացող ես փաստերա պետք, հիմքերա պետք հավատալու, չէ, դու պիտի քո այն լավագույն հիմքը լներ իմ նախորոք ասած խոսքերը, որ ես ասել եմ պիտի հարություն առնեմ, այդ քո համար էդ պիտի հիմքը լինի, որտեղ հարությունը, որ ուզենաս հասկանաս, ոնց ա լինում, ոնց հասկանաս, ասենք մեռած մարդը հոգին դուրս ա եկել, չէ, դու ասում ես Ղազարոսը հոգին, ասես Ղազարոս դուրս ա եկել, Ղազարոսը դուրս եկավ, հասկանում եմ, որ այդ ասելու ընթացքում հոգին, չգիտեմ, ինչքան հեռավորությունից, որտեղ էր, որտեղից հետ եկավ, դա քանի վայրկյան տևեց, ոնց Ղազարոսը նորից այդ արդեն հոտ էր գալիս, այդ հոտը անցավ միանգամից, չգիտեմ մարմնի բջիջները ոնց վերականգնվեցին, այսքան որ ուզենաս հասկանաս, մենակ այդ մի պատմությունը, սաղ կյանքը չես հասկանա, ոնց Աստված անում, բայց որ հավատում ես, այդ վայրկյան ա տևում, հավատում եմ, որտեվ ինքը գիտե ինքը ոնց ա անում, խելացի պատասխանն էդ այ, շատ խելացի պատասխան, որ դու հավատում ես, որ Արարիչը գիտի ոնց ա անում, հլը փորձի հասկանաս, ոնց ա հողից մարդ ստեղծել, ոնց ա լավ հողը վերցես, հողը ոնց դարձավ միս, մենք մսից ու արմից ենք, չէ, հողը ոնց դարձավ ոսկոր, հողը ոնց դարձավ, չգիտեմ, քիթ, կոկոր, տականջ, ձեր, ոտք, հողը ոնց դարձավ սիրտ, եւ այլ մնացած բաները, հողի մեջ ոնց Աստված հոգի փչեց, չես կարա հասկանաս, բայց կարաս հավատաս, ամեն, գիտես, մենք թվում էդի մենք ենք ուզում, մենք ենք անում, որ դի հասկանեն ոնց ենք անում, նա տենց հումորի նման բան կա, չգիտեմ, ստեղ պատմել է ոնց որ մի անգամ, ասում են գիտնականները հավաքվում են, ասում են մենք արդեն կարանք մարդ ստեղծենք, Աստուծուն ասում, Աստված ասում է ստեղծեք, ասում են որ հողը վերցնում են, ուզում են սկսեն, ասում են մի րոպե ձեր հողով, լավ հասկացաք ոնց են անում, բա հողը ոնց եք ստեղծելու, հլը մի քանի դարել ապրեք, որ դնեք հողը ոնց ա ստեղծվում, հետո որ հողը ստեղծեք, կհասկանաք, հետո որ հողից կստեղծեք, կհասկանաք ոնց շունչը հիմա փչենք մեջը, գիտես, այսինքն մենք բաներ կա հանդիպում ենք մեր կյանքում, փորձում ենք հասկանալ, որ առաջ գնանք, առաջ չենք գնում, ես իմ կյանքից գնում, բաներ կա, ես հիմա ուզում եմ հասկանամ, չեմ հասկանում, ամեն ինչը չի, որ արգելված ա մեզ, բայց այն բանը, որ անհավատության հիմքի վրա ես ուզում հասկանալ, չես հասկանալու, հավատքի սահմանումը երբ որ տալիս ես, հիմա հավատքով ենք իմանում, որ աշխարհն են Աստծո խոսքով են ստեղծվել, դու հավատքով կարաս իմանալ, արդեն խոսում է հասկանալու մասին, գիտեն ասում է հավատքով ենք իմանում, որ աշխարհն են Աստծո խոսքով ստեղծվել են, այսինքն նախ հավատք հիմքում, հետո նոր հավատքի վրա հասկացողություն, ես վերջում մեր սերտողություն հետ էր, հավատքի վրա առաքինություն, առաքինության վրա գիտություն կամ հասկացողություն, բայց հավատքի վրա եղած հասկացողությունը, կամ մարդիկ կա, ասենք խոսում ես, չի հավատում ասում, չի հավատում ասում խոսքին, միացես լոզում կա, հա հա գնացեք փողի համար էին կես կանչում, չգիտեմ աղանդ բառն են օգտագործում, գիտեք չէ, ցանկացած երևի այդ աղանդ օգտագործողները, բառ օգտագործողները համոզված են մեծ մասը չգիտի աղանդի ինչա, որ ասես աղանդի ինչը չի կարում բացատրի, լսել է ուղակի, ինքը բայց քանի որ այդ անհավատությունն է իր հիմքում, այդ տգիտությունը, ինքը փորձում է այդի ծածկի մատ, չգիտեմ, ինչ-որ մատ իրան թվում է մատ սենց հասկացողության պակրիվալա կցևել են, աղանդ, չգիտեմ, շահամոլություն, բայց իրականում հիմքում հավատքն է, Հիսուսը երբ որ Թովմասին հանդիման ասես մի եղ իր անհավատ, իր առաքյալն ասում է անհավատ մի եղի, ժողովուրդ անհավատությունը մի բան է, որ մենք կարանք հայտնվենք դրա մեջ, հավատացյալ լինելով հայտնվենք անհավատության մեջ, կարող է մեր կյանքի ընթացքը անհավատության մեջ չլինի, բայց բաներ կա, մենք հայտնվում ենք անհավատության մեջ, անհավատության մեջ ենք հայտնվում, ու այդպես արդեն փաստեր ենք ուզում, ուզում ենք հասկանանք, ասենք մինչև ես չտենամ, խի որ ասենք է 10-11 ասենք է դիքեզի հիմք չի, Քրիստոսի ասածը հիմք չի, դու որ այդ մի տեղը ներկա չես եղել, դու պիտի ներկա լինես, նոր հավատաս, ասենք լավ մի պաշտամունք բացես թողել, օրինակ չի ստացվել, հիվանդ ես եղել, մի պաշտամունք բացես թողել,
ինչ այդ աշտամունքի քարոզը, որ դու չես եղել, արդեն կասկածը տակա դրվում է։ Կամ ենքո այն տարիների լսածը հեջ, այդ մեկ օր բացակայել ես, անհավատության մեջ ես ընկել։ Տեն հանդիմանից ասես մի էլ իր անհավատ, ապա հավատացյալ։ Այսինքն հավատացյալը ի՞նչն է, որ Քրիստոս այդ չգիտեմ տերմինը, որ օգտագործել է, այդ ձևակերպը, որ տվեց, հավատացյալ, այսինքն հավատաս իմ ասած խոսքերին, հավատաս, ես հավատում եմ, երբ որ Թովմասին ասես բեր, կոխիր մատքերը, դա արդեն ինքը ես իմ կարծիքով արդեն ամոթ էր զգում ինքը, առաջ իրան թվել, որ ինքը լուրջ բաներ է ասում, բայց այդ որ տերն ասեց արի, էդ ես ուզում, արի մցրա, արի շոշափ, էդ ես ուզում, ինքը արդեն մնացածի մոտ ամոթ էր զգում, ինքը արդեն հանդիմանություն էր զգում, որ ես ուրեմն այդքան իմ տեսածը հիմք չէր իմ համար, այդքան իմ լսածը հիմք չէր, այդ մի անգամ որ չեմ եղել, արդեն սենց փաստեր եմ ուզում, մեր կյանքում էլ է դենց ժողովուրդ, մենք հայտնվում ենք բաների մեջ, ու փաստեր ենք մանգալի, հիմք ենք մանգալի, ուզում ենք հասկանանք, բայց որ նայես մի քիչ խնդրի արմատին, ավելի շատ անհավատություն է գալի, օրինակ մեկի կյանքում հիվանդությունը հայտնվել, փորձում ես հասկանաս Աստված ոնց հետ հարցը լուծելու, ես ասեմ չես կարա հասկանաս, չես կարա հասկանաս, օրինակ հիվանդ սիրտը ոնց Աստված առողջացնի, չես կարա հասկանաս, օրինակ ճնշումը ոնց կարա կարգավորվի, բժշկական այդ բժշկական գիտությունով էլ չեն կարա հասկանալ, ոնց կարա ասեմ մարդը, մարդը ջերմություն ազգում ու ինքը բժշկվում է, դա ոչ մի գիտության մեջ չի տեղավորվում, բայց դա Աստծո ձեռագիրն է, դրան պետք է ընդամենը հավատալ, ներկայությունը, չգիտեմ Աստված ոնց է կապնում, առանց ցավի, առանց վիրահատության, առանց միջամտության, առանց դեղի, չգիտեմ առանց ստուգումների, առանց փողի, ամենակարևորը Տերը բժշկում է, առանց փողի, հավատքով, գիտեք չէ, հավատքը ամենամեծ հարստությունից թանկ է, որտեղ դու կարաս հավատքով հրաշ ենաս քո կյանքում, բայց մարդ իրա միլիարդներով դրան չկարնա հասնի, մարդը միլիարդներ ու ամեն ինչ ունի, տեղերը գիտի, ձևերը գիտի, փողերն ունի, չի կարող դրան հասնի, մեկ էլ մեկ Աստծուն պարզ հավատում է, դրան հասնում է, առանց կտրտվելու, առանց նարկոզի, առանց դանակիտակ ընկնելու, փառք Աստծուն, փառք Աստծուն այդ հավատքի համար, որ կա մեր մեջ, որտեղ ինքը շատ թանկ բան է, մենք ամեն բան ենք հավատքով ստանում, ամեն բան, մենք փրկությունն ենք հավատքով ստացել, մենք մեր ընթացներ պիտի հավատքով ենք, մենք մեր շարունակությունը պիտի հավատքով, մենք հավատքով էլ տեղ պիտի հասնենք, ամեն բան հավատքով է, տեսեք մի պատմություն, լավ չկարդամ էլ ասեմ, Զաքարիան Հովհաննես Մկրտչի հայրը, գրված է իրա դասակարգության ժամանակը հասել էր են հերթականություն, որ կա քահանաների պաշտոն մատուցային, ըստ ցեղերի, ըստ ժամանակների, իրա հերթն էր ասել, գնաց տաճարի մեջ մատուցելու իր այդ քահանական ծառայություն էր անում, ու տաճարի մեջ տեսիլք է տենում, տեսիլքի մեջ տենում Աստծո հեշտակին Գաբրիելին, իրանք տարիներով կնոջ հետ աղոթել էին երեխա ունենալու համար, չգիտեմ Աստված խիտ չէր պատասխանել մի քիչ շուտ, խեր թող է ծերանան, բայց որ նայում ես Հիսուսից առաջ, որ Հովհաննեսը, չգիտեմ Աստված իր ձգմել այդ ժամանակ, որ Հիսուսի ու ծնվել, Հովհաննեսը ծնվել մոտիկացներ իրան, ոնց որ չգիտեմ Սամվելին այնքան Աստված երկարացրեց մինչև անանուխտով աղոթքանի, չգիտես Աստծո գործերը, բայց Աստված հաստատ աննպատակ բան չէ, ինչ որ անում է մեջ նպատակ ու իմաստ կա, պատասխանեց Աստված, հրեշտակ եկավ, ասես քո աղոթները լսվել են, աղոթները լսվել են, ինքը տարիներով աղոթել է ու ակնկալիքն եղել է, որ աղոթը լսվի, աղոթքի պատասխանը կա, չէ, երեխայ է ուզել, որ այդ երեխան լինի, պատասխանն եկավ, ասեց այն, որ դու աղոթել ես, եկավ, բայց մինչև պատասխանն եկավ, այդ աղոթողի տեսավ անհավատության մեջ, ասեց լինելու է, ու անհավատությունը որտեղից էր, որ մի քիչ տարիքները մեծացել էր, հրեշտակն ասում էր, ոնց կլինի, ոնց որ լինում է բոլորի մոտ, ոնց պիտի լինի, չէ, խիբ այս Տերը պատժեց Զաքարիան անհավատության համար, որտեղ ամեն մեկին չի, որ պատասխանը հրեշտակն է բերում, ուրեմն մեր կյանքում պատասխաններ կա, տեսիլքով չի գալիս, երազով չի գալիս, ուղղակի գալիս է, հետո հիշում ես քո աղոթները, դեմ ես պատասխանն եկել է, բայց իր պատասխանը հրեշտակն է բերում, հրեշտակապետ է բերում, որ ավելի հավաստի է, երազ չէր դնում, բաց աչքով տեսիլք էր դնում,
բայց արդեն անհավատության մեջ են ընկել։ Գիտեք, երբ որ մարդը ընդգրկում է անհավատության մեջ, փորձում է սկսել հասկանալ Աստծո գործերը, ասում է, ո՞նց է լինելու, ոնց որ Զաքարիան լրիվ հասկացել, այդ մեկը չէր հասկացել, այդ ո՞նց է լինում, այդ ո՞նց եղավ այդ երկարեշտակը մտավ այդ տաճարի մեջ, հլը նախ էդի հասկանանք, չէ, ո՞նց տեղավորվավ դրա մեջ, ո՞նց է հրեշտակը, ասենք, եբրայերեն լեզվով խոսում, ո՞նց է հրեշտակը այդ քո ամեն ինչից տեղյակ, այնքան բաներ կա միջև դրան հասկանալը, որ պետք էլ չի հասկանաս, ուղղակի հավատա, որ Տերը պատասխանել է։ Ասում է, ո՞նց է լինելու, ասես միթե դժվար բան կա, գիտեք խի հանդիմանց, որտեղ ինքը քահանա, քահանա, գոնե պիտի Իսրայելի պատմության տեղակ լիներ, չէ՞, որ չէ, չէ, գոնե Աբրահամի պատմության պիտի տեղակ լիներ, Սամվելը, Սամվելը, մարգարեն, Իրանից առաջ էր, Սամվելի պատմություն տեղակ լիներ, ու էլի տես լիքը պատմություն էր, բայց ինքը այդ պատմությունը մոռացել էր, որտեղ այդ պատմությունը պիտի հավատքով հիշես, ասես ո՞նց է լինելու, ու այդ իր հարցի համար պատի ստացավ ինքը, որտեւ հարցը գալիս էր անհավատությունից, հարցը չէր գալի Աստծո մասին շատ իմանալու ցանկությունից, հավատն ենք, եթե իր հարցը տար Աստծո մասին շատ իմանալու ցանկությունից, կպատասխաներ Տերը, կամ աստվածաճանաչողության փափակար մեջը, անհավատության վրա եղած հարցը Տերը չբարգացնում, որտեւ դու անհավատությունից ես ասում ո՞նց կլինի, բարգացրեց, բայց նույն հարցը որոշ ժամանակ հետո նույն հեշտա գնաց Մարիամի մոտ, նույն հարցը Մարիամը տվեց, Մարիամի չբարգացավ, որտեւ Մարիամի հարցի մեջ տրամաբանություն կար, վերջի վերջո այն նախադեպը չկար Իսրայելի պատմության մեջ, որ կույսը հղիանը, բայց Զաքարիան ուներ նախադեպը, Զաքարիան ուներ հիմքեր հավատալու իրանց ազգի գոնե պատմությունից տեղակ լինելով, բայց Մարիամը երբ որ ասեց այդ ո՞նց կլինի, Տերը պատասխանեց, որտեւ Մարիամի ասածը անհավատության վրա չէր, ինքը հավատաց հրեշտակի Աստծին, ուղղակի երկ իմացավ ո՞նց կլինի, որտեւ առաջի անգամ էր լսում կույսը կհղիանա, ու Տերն ասեց, Սուրբ Հոգին գա քեզ վրա, բարձրը քեզ հովանավոր կլինի, քեզանում ծնվածը փրկի չկլինի, վերջը, Աստված պատգամ տվեց, այսինքն հավատքի վրա, երբ որ հավատքով էր հարցը, բերեց նաև հասկացողությունը, բայց Զաքարիայի հարցի վրա, քանի որ ինքը անհավատության հարց էր, եկավ Աստծո պատիժը, հլը փառք ասում, որ տենց փոքր պատիժ էր, ասեց համր կլինես, այդ մի տարին, այդ մոտ մի տարին համր եղավ, երեխեն ծնվավ, հիշում եք, երբ որ անունը գրեց, ու լեզուն բացվավ, Աստծուն փառավորում էր, լեզուն բացվավ, միանգամից մարգարյացավ, լավ է, չէ՞, որ Աստված փակում է, բացելուց է լավ է բացում, էլի, միանգամից մարգարյանում է, բայց տես տարբերությունը, մեկի հարցին Աստված պատասխանեց, քանի որ հավատքով էր, իսկ մյուսի հարցին, քանի որ անհավատությունով էր, Աստված չէր պատասխանում, ես եղել ասեմ, մարդիկ, ասեն գալիս են եկեղեցի մեջ, քեզ առաջարկում են իր համար աղոթես, ինքը բոլորին փորձել արդեն, բոլոր ծառայողներին, ինգիլի ծառայողներից ուժեղը որն է, կիսա ուժեղը որն է, լավ աղոթողը որն է, լավ խոսացողն է, սաղին փորձել է, ստե հարց է ինչ է, որ ծառայողների միջոցով բան չինում, լինում է, ուղղակի հարցին է, որ ինքը չի հավատում էլ, որ իր աղոթքով այս ինչ մարդու աղոթքով կարող լինի, ինքը էլ չի հավատում, ուղղակի ինքը ասես մեխանիկորեն շարունակում է իր գործը, ոնց որ Զաքարիան մեխանիկորեն շարունակում էր աղոթել, արդեն հավատքը մեջից գնացել էր, աղոթերի միջից հավատքը դուրս է եկել, բայց աղոթքը շարունակվում էր, նույնը նաև մենք Պետրոսի կյանքում, եկեղեցին աղոթում էր, Պետրոսը եկավ, դուրը ծեծեց, վերջը վերջո անդադար աղոթում էր, աղոթքի պատասխան եկավ, գնացին ասին Պետրոսն, ասում է գժվել ես էդ, եվ իր հրեշտակն է, չգիտեմ, չհավատացին, անհավատություն արեցին, ես պատկերացնեմ աղոթքի մեջ, ասում են Տեր, մենք հավատում ենք, որ դու կարաս բանտի դռները բացես, կարաս Պետրոսին բերես, կարաս այդ չգիտեմ զինվորականներին կուրացնես, կարաս այդ երկաթի դռները բացես, կարաս հրեշտակիտ ուղարկես, կարաս այդ շղթաները կոտրես, երևի Տերն այդ աղոթքի, աղոթքի սցենարով էլ արել լրիվ, տենց էլ արեց երևի իրանց աղոթքի ուզածով, եկավ ասում, ասես Պետրոս չի գա հրեշտակնա, ժողովուրդ շատ կարևոր է հավատքի մեջ մնալը, դես ես պաշտամունքի գան ես, մեխանիկորեն չդառնա, էլի որ գալիս են, բայց արդեն հավատքը չկա, էլ ոչ փրկվելու հավատք կա,
ոչ բժշկվելու հավատ կա, ոչ օրհնվելու հավատ կա, չինեմ, ոչ զորանալու հավատ կա, պետք է հավատքով գանք։ Ամեն։ Ընդհանրապես Աստծո հետ կապված ամեն բանը աղոթքը պետք է հավատքով աղոթես։ Փառաբանելը պետք է հավատքով փառաբանես։ Չգիտեմ, ծոն պահելը հավատքով ծոն պահես։ Ավետարանչությունը հավատքով անես, որովհետև գրված է, անհնարին է առանց հավատքի մեկը Աստծուն հաճելի լինի։ Որտեղ մենք որ փորձում ենք հասկանալով առաջնորդվենք։ Գիտես, դա Աստծու համար այնքան այնքան նվաստ է այդ մեր հասկանալը։ Դու պատկերացեք, ասում եմ, ձեր մտքերը իմ մտքերը չեն։ Ու դրա վրա մենք համեմատություն անում։ Օրինակով ասում։ Ասում եմ, ոնց որ երկինքը բարձր երկրից, իսկ մենք նորմալի չափը չգիտենք ինչքան է բարձր։ Չգիտես, այդ ինչ չափ է։ Ասում եմ, այդքան բարձր է իմ մտածմունքները ձեր մտածմունքներից։ Բայց երբ որ դու հավատում ես, դու հասնում ես իրան։ Հավատքը տիրոջ մոտենալու ամենակարճ ճանապարհն է։ Դու ինչքան փորձում ես հասկանաս, այնքան հեռանում ես Աստծուց։ Շատ ես հեռանում, խճճվում ես, մոլորվում ես, բայց երբ որ դու ուղղակի պարզ հավատում ես, դու կպնում ես իրան։ Կպնում ես իրան։ Ընտերատեսքին ասես, մենակ կպնեմ քղանցքին, դե արիսի հասկացի։ Ասենք ոնց շորին կպնես, իրանը չէ, շորին կպնես, ոնց այդ զորությունը դուրս գալու, տեղափոխվելու էլ մեկի մարմնի մեջ, սրանբուժելի հիվանդությունը դառնում է բժշկված, Հիսուս իրան մարմնի զգում է, ոնց դուրս եկավ այդ զորությունը, դրանց հետո էլ ասում է, չես կարի այսքանը հասկանաս։ Ընդհանրապես, շատ դժվար է, այն որ մեզ թվում է պրիմիտիվ բան է, սովորական երեխու ծնվելը մարդ չի կարող հասկանալ, ոնց է լինում, ոնց է երեխան ձևավորվում, ոնց է հոգի ծնվում մարդուց, ոնց է իր տեսակի պես, չի լինի հասկանալ։ Մի հատ տեղ կարդամ, ես իդի կարդայի, երեխու մասին ասի, կակրած հիշեցի Ծամոսը, Ծամոս 139-ը։ Տեսեք, նույն Սաղմոսի մեջ երկուսն էլ կա։ Ասում է Դավիթի Սաղմոսը, ով տեր, ինձ քննեցիր ու ճանաչեցիր, դու գիտես իմ նստելն ու ելնելը, իմ խորհուրդները հեռվից իմանում ես, իմ շավիղս ու պարկելս քննում ես, և իմ բոլոր ճանապարհները գիտես, որտեղ բնավ խոսք չկա իմ լեզի վրա, ահա ով տեր, դու ամեն բան գիտես, իմ ետևից ու առջևից ինձ պաշարեցիր, կամ շրջապատեցիր, և քո ձեռքը իմ վրա ես դրել, այս գիտությունը ինձ խիստ զարմանալի է, բարձր է, չեմ կարող հասկանալ նրան։ Տես, խոստովանում է Դավիթ Աստծուն ճանաչող մարդ, ասում ես, որ ինչ որ դու անում ես, ես չեմ կարեսի հասկանամ։ Ստեղ ասում է, չեմ կարա հասկանամ, արեմ մտարենը, ասում է, չեմ կարա դրան հասնեմ, հասնի Աստծուն։ Դու պատկես է, դե մեկը հասնի Աստծուն, դա հնարավոր բան չի, որովհետև հավիտենությունը, երբ որ դու Աստծուն հասնես, հավիտենության իմաստը կորում է, հավիտենությունը հենց այն է, որ դու հավիտյան Աստծուն հայտնաբերելու ես, հավիտյան ինքը համար նոր է լինելու, ամեն մի օրը ինքը բացահայտվելու համար դու քեզ զարմացնելու է, քեզ հիացնելու է, քեզ չգիտեմ բավարարելու է, քեզ ուրախացնելու է, քեզ լցնելու է, ամեն մի Աստծու հետ հանդիպումը։ Բայց տեսեք շարունակության մեջ ինչ ասում։ Ասում է, ուր երթամ քո հոգուս, և քո երեսից ուր փախչեմ, եթե երկինքը ելնեմ, դու այնտեղ ես, եթե դժոխքը անկողին անեմ, ահա դու այնտեղ ես, եթե արշալույսի թևեր առնեմ և ծովի վերջի ծայրում բնակվեմ, այնտեղ էլ քո ձեռքը պիտի ինձ առաջնորդի, և քո աչքը ինձ պիտի բռնի, եթե ասեմ իրավցնե խավարը ինձ պիտի ծածկե, այն ժամանակ գիշերն էլ լույս կլինի իմ կողքը, մութն էլ քեզ համար խավար չի, ցերեկն էլ լույսի պես է, խավարը և լույսը միևնույն բանն են քո համար, որտեղ դու ստեղծեցիր իմ երիկամուկները, և իմ մոր որովայնի մեջ դու ինձ ծածկեցիր, կգոհանամ քեզանից, որ ահավոր և զարմանալի կերպով ստեղծվեցա, քո գործերը զարմանալի են, ու իմ անձս լավ գիտի։ Են միսունայց մեն լավ հասկացել է։ Ես է երկու բան, մի տեղ ասում է, չեմ կարում հասկանալ, շարունակեցի, ասում է, լավ հասկացել եմ, ոչ թե հասկացել եմ դու ոնց ես անում, մի բան եմ հասկացել, որ գործերը զարմանալի են։
Մի բան եմ հասկացել, որ քո հոգին ամեն տեղ է։ Մի բան եմ հասկացել, որ ես քեզանով շրջապատված եմ։ Օրինակ Նոյի հոբի պատմության մեջ գրված ասում է. «Ինձ ցանկով պատեցիր», չէ՞ գրված է։ Սատանն ասում է՝ «Դու նրան ցանկով պատել ես»։ Օրինակ Սատանն ի՞նչ ցանկ էր տենում։ Հաստատ էս ոստաների մասին չի խոսք էլի։ Ինչ որ Աստվածն զաբորի մեջ է պահում հոբին։ Այնքան բանները, այդքան զաբորի մեջ դրել չէր այնքան շատեր։ Բայց բան կար, որ տենում էր Սատանան այդ ցանկապատ Աստծո։ Հոբը չէր տենում էդի, բայց հոբը ինչ գիտեր, հոբը չէր կարող հասկանալ այդ, մենք որ ասում ենք Աստծո պաշտպանությունը, դա շատ հեշտ չի հասկանալը, բայց մենք մեր մեջ վստահ ենք հավատքով, գիտենք, որ Տերը մեզի պաշտպանում է։ Ամեն։ Չգիտեմ ո՞նց է այդ արյան ցանկապատը լինում, որ Սատանան չի կարում այդ արյունը ճեղքի ու անցնի ներս, որտեղ այդ արյան ցանկապատը շատ զորավոր է։ Չգիտեմ Աստված ո՞նց է ձեռը մեր վրա դրել, որտեղ միշտ որ Աստծո ձեռը մեր վրա զգում ենք։ Բայց ասում իմ անձը լավ հասկացել է, որ դու զարմանալի գործեր ես անում։ Իսկ վերևում ասում ես, ես չեմ կարող հասնեմ այդ գիտությանը, ստեղ մի հատ լավ բալանսի ա բերում։ Գիտես որոշ բաներ Աստված քեզ հավատքով հայտնել է, հիմա ասենք ամեն մեկի մեջ դրված ինչ որ չափ կա Աստված ճանաչողության ու այդ եղել է հավատքով, ամեն մեկիս մեջ ինչ որ չափ կա դրած Աստծո խոսքի իմացողության, բայց մենք սրան հասել ենք հավատքով։ Այն ինչ չափի, որ դու հիմա հասել ես, դա հասել ես հավատքով։ Եթե նախնական հավատքը չլիներ, դու հիմա այդ չափի մեջ չէի լինի։ Բայց հլ այնքան բաներ կա, որ դու չես իմանում, չես էլ հասել, ու սա նորմալ է։ Գիտեք, մարդ երբ է անկում ապրում հոգեոր կյանքում, երբ որ ինքը արդեն մտածում է, որ ինքը գիտի, ստեղից սկսում է մարդու լճացումը։ Ստեղ գիտես Աստված անհանգիստ չէ, որ մեկն ասում է ես գիտեմ։ Եթե Աստծո մոտ անհանգստություն չի առաջացնում, որ մեկ ես ինչքան շատ բին գիտի, Աստծո մոտ ավելի շատ անհանգստություն առաջացնում է, որ ինքը էլ բան չգիտի, որ մտածում է գիտի։ Աստծո մոտ ավելի շատ անհանգստություն գալիս է, որ այս մարդու մոտ ես էլ չեմ կարա շարունակեմ գործանել։ Այս մարդը արդեն իրա մտածելով, որ ես գիտեմ, արգելեց ինձ, որ ես շարունակեմ իրան զարմացնել, շարունակեմ իրան հասկացնել, շարունակեմ իրան հայտություններ բացել։ Մի ուրիշ պատմություն, ուրեմն Հովանեսի ավետարան, երրորդ գլուխ, ստեղ է լավ, շատ լավ նկարագրված է։ Փարիսեցիների իշխան Նիկոդեմոսը, հələ փառք ասում, որ Նիկոդեմոսը ելք գտավ, գոնե գիշերով եկավ Հիսուսի մոտ, ցերեկով չէր գալում, գոնե գիշերով եկավ, բայց որ նայում ենք, հետո ինքը արդեն այդ ծերակույտի մեջ, Փարսեսի մեջ արդեն պաշտպանում էր Հիսուսին։ Ասում է գիշերով եկավ ու տեսեք ոնց սկսեց իր խոսքը, ասում է Հիսուսին եկավ ու ասեց. «Ռաբի, գիտենք»։ Չգիտեմ, գիտենք իրան մենակի նկատի ուներ, թե իր այդ տղերքին էլ, ասում է գիտենք, որ վարդապետ ես եկել, որտեղ մեկը չի կարող այն հրաշներ անել, որ դու ես անում, եթե Աստված իրեն հետ չլինի։ Հենց մեկը մոտեր մեր Քրիստոսին, «Ես գիտեմ»։ Արդեն всё, Քրիստոսը պիտի մի հատ այդ իրան մի հատ, այնպես ասում է, մերկացներ իր իմացածից, մի հատ դատարկեր, որ նոր կարողանա մի բան սովորացնել։ Դες լավ մի հատ նկարագրված էր, ասում է Դավիթի որդի, շատ էին ասում Դավիթի որդի, որտեղ ճիշտ էին ասում, մարմնի կողմից Դավիթի սերունդից էր, բայց այն հոգու կողմը, որ չէին դեմտի լավ չէ, որտեղ հոգու կողմից էլ Աստծո որդի էր, մենակ Դավիթի կողմն էին տենում, Հիսուսը պիտի դատարկեր այդ իրանց պիտից, որ կարողանա լսեր, կանային հասկանային, որ մենակ Դավիթի որդին չի։ Ու մի հատ հարց տվեց, ասես Դավիթը ո՞նց է Տեր ասում բայրը որդինը, ու գրված է, որ այդ իմացողները միանգամուծ են ասում, «Не правильно набрал номер»։ Տերը կարա մի հատ հարցով մարդուն են լրիվ են, չգիտեմ, են իմաստության պաշար է, իրա հասկացողությունը, իրա, չգիտեմ, ասես դնի մի հատ բլակիրովկի տակ, կախում է, չես կարող անես, հարց տվեց, ասում է դրանց դուլ հարց չեն տալի։ Հոբն էլ գիտեք չէ, մինչև ասում հանդիպել ինչքան հարցեր էր տալի, ասում է գնամ նրա առաջը փաստերով, դատաս փրեմ, մոսոր ասեմ ես խիս են ցեղավ, դու ես ինձ եմ մետ դշնամություն անում, բայց որ ասում հանդիպեց, այդ գիտենալը, որ արդեն գիտեր, Տերը ես նայեցի առաջ անգամ հոբը կարդնած մի, ասել հոբի, ախեն հոբի դարդու ցավը նայի Աստծո պատասխանը,
Es marte tanjuma yegnik neri tsanele ima shat etakrum es marte. Kam ampere vonts hali nu manzele vonts hakali. Bas tere inch er uzum aner. Tere uzum er hobin haskasner vor du shat ban chgites te kus kes tvma gites. Du chgites nach khia eriko et et bana. Դու չգիտես ընդ ինձ խոսակցություն աղե, դու չգիտես աստծո նպատակը, դու չգիտես, որ հետո դարերով պետք է քո պատմությունից շատերը մխիթարվեն։ Նա գիտե միսիոներին գրքի կարդակ, իրանց մեծ մասի մխթանքը հոբիտյանքն է։ Մեծ մասի մխթանքը։ Դու չգիտես, որ ես հետո քեզ պետք է օրհնեմ, դու չգիտես, որ հենց դու քո 4 սերունդին դիտենաս։ Դրամատերը ասումա, մի հատ դատարկեց այդ իր իմանալուց։ Հետո սկսեց բաներ սորացնել։ Վերջում հոբն ասեց, խոսացնեմ, էլ չեմ խոսա։ Ասեց, այնվա ես քո մասին լսել եի, հիմա քեզ ճանաչում եմ։ Ճանաչում եմ, որ ամեն բանի մասուղը դու ես։ Դու գիտես։ Նիկոդեմոսն եկավ, ասեց, մենք գիտենք։ Դու վարդապետ ես։ Հիմա այդ վարդապետը մի բան ասում, Նիկոդեմոսը էլ բան չգիտեմ։ Բարք ասի, թող Աստված, եթե մեր մեջ էլ բարձան այդ գիտենալու բանը այդ ինքնավստահություն ասեմ, թե չգիտեմ, թող տերն էլ մեզ այս մեթոդով մի հատ բլակիրովքի մեզ գցի, որ մեր այդ սաղ այդ իմացած պաշարը մի հատ ասի, որ բան չգիտես, որ շարունակի մեր կյանքում իրա գործը, որ շարունակի մեր կյանքում էլի բաներ մեզ հայտնելը։ Պատասխան տվավ Հիսուսը եւ ասեց նրան. Ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մարդը նորից չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը տեսնել։ Հիմա մի հատ բան ասեց, ասում է գիտենք։ Ինքն էլ չգիտեր, տղեկն էլ չգիտեին։ Այդ խումբը, որ հավաքվեր, այդ օրենսգետները, փորձառություն ունեցողները, չգիտեմ, հասակ ունեցողները, ի՞նչ է նշանակում նորից ծնվես։ Նիկոդեմոսն ասում է, ինչպես կլինի, որ նորից ծնվի, որ ծերացած է։ Չհասկացավ ստե։ Նախ չասա, որ ծնվի մասին է։ Փառք Աստծո, բայց Տերը ինձ թվում է Տերն ավելի հեշտ գործում է չհասկացողներ, քան հասկացողներ հետ։ Այն որ հավատքի վրա չէ, այդ հասկացողին ճիշտ հասկանանք։ Ասում է Աստված այս աշխարհի իմաստությունը հիմարացրել է։ Հիմարացրել է, չգիտեմ, ասում է Աստված արգելել է, որ այս աշխարհի իմաստությունը մեկը կարա իրան ճանաչի։ Փակ է։ Աշխարհը չի կարա ճանաչի Աստծուն առանց հավատքի, առանց ավետարանի։ Այդ է միակ Աստծուն մոտենալու ճանապարհը, հավատք, ավետարան։ Ասում այդ ինչպես կլի, որ ծերացել է, ոնց կմտի նորից իրա մոր որովային նորից ծնվի։ Ոնց որ Աստված չէ կարում, էլի Աստված չէ կարում, սենց այդ մի ծնվելու այդ հարց լուծեք, ասում է չէ, էսի ճիշտ չէ, գնամ է թազա ծնվի, ուրիշ բան եմ ուզում անեմ։ Մեզ, բայց որ գալիս ես, ասում ես Տեր, սովորացու, խոնարհվեմ, ես չեմ հասկանում։ Գիտես այնքան հաճելի է ասում այդ այդ աղոթները։ Սովորացու ինձ իմ գնալու ճանապարհ, օրինակ։ Սովորացու ինձ քո ճանապարհները, սովորացու ինձ ով ես դու, հայտնիր ինձ քո անձը, հասկացու ինձ ես ոնց պիտի անեմ։ Սամբել Մարգարեմ կեթար Դավիթին օծելու, ասես բա ոնց կլի, սա ուղի իմանանց կսպանի։ Ասես գնանդե ես քեզ կհասկացնեմ ինչ անես։ Կհասկացնեմ։ Այո, բաներ կա, թե դու Մարգարես, բայց չգիտես, գնա ես տեղում կհասկացնեմ քեզ։ Ոնց անես, որ քեզ չսպանի, համ էլ ոնց անես, որ իմ գործն էլ կատարվի։ Նիկոդեմոսին ստեղ որ ասում է, Նիկոդեմոսը բացատրում է վերստի ծնունդը, երկրորդ ծնունդը, այն որ մենք ամեն մեկս ունեցել ենք։ Դες ինչ ասում, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մարդ ջրից եւ հոգուց չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Այդպես Տերն ասում է, որ այդպես չի, նորից ծնվես մորից։ Դու ես կյանք, որ ապրում ես, ես հենց քո ես կյանքի մեջ, որ քո ապրած ես կյանքի մեջ, ուզում եմ այդ ուրիշ ծնունդ կատարեմ քո կյանքում։ Վերստին, ի վերուս ծնվես, ջրից, որ Աստծո խոսքի խորհուրդն է, և հոգուց։ Այսինքն խոսքը լսում ենք, հավատքով ընդունում ենք, հոգին էլ գալիս է մեր կյանքի մեջ որպես փրկության կնիկ, որպես մեր փրկության հաստատում, որպես չգիտեմ, կնիկ, որ դու իրա սեփականություն ես հավիտյան։ Եթե մեկը սենց ծնվի, իմնա, վերստին ծնված է։ Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է։
դու մի զարմացի, որ քեզ ասի պետք է քեզ նորից ծնվել։ Քամին որտեղ որ ուզում փչում է, նրա ձայնը լսում ես, բայց չես իմանում որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Այսպես էլ այն ամենը, որ հոգուց է ծնված։ Նիկոդեմոսը հարցրեց եւ ասեց. Այդ ինչպես կլինի։ Անտես էլ նույն բանը, անհավատության հիմքի վրա։ Սմետ ոնց հանելու։ Նույն Զաքարիայի հարցն է։ Տեսեք, ինքը բանը հարցում, բայց Տերը հանդիմանում է իրան չհավատալու մեջ։ Ասում է 12 համարը, եթե երկրավոր բաները քեզ ասի չես հավատում, ինչպես պիտի հավատաս, եթե քեզ երկնավոր բաները պատմեմ։ Ասում է, այն ինչ որ ես քեզ հիմա ասում եմ, դա երկրի վրա է կատարվում, քո աչքերի առաջ է կատարվում։ Վերստին ծնունդը, մարդու կյանքը փոխվեց, ես քեզ երկրավոր բաներ եմ ասում, դու չես հավատում։ Հիմա ես քեզ որ երկնային բաներ ասեմ, ո՞նց ես հավատալու։ Հիմա եթե ես ասեմ, որ ընդեք արած մի գալակտիկա ես, մի ուրիշ գալակտիկա, մի քանի վայրկյան տեղափոխվես, ո՞նց ես դա հասկանալու։ Եթե քո աչքի տեսածս քիչ ես հասկանում կամ չես հավատում։ Տեսեք, հարցեր կա, որ Նիկոդեմոսը, քանի որ է ծերակույտի անդամ էր, չնայած հավատում էր Աստծո որդուն, բայց ընդեղ էլ շեշտը դրված էր հասկանալու վրա։ Հավաքվում են գիտակները, Աստծո խոսքի գիտակները։ Տես, իրանք եկան, իրանք Հերոդեսի հրամանով հավաքվեցին, ասեցին, որ Բեթլեհեմում է ծնվելու, որտեղ գրքերը գիտեին, բայց այդ ծնվածին չէին հավատում։ Իրանք այդ գիտակները, որ հավաքվում էին, չգիտեմ, գիտեին երկերը ոնց ազատեն, չէին հավատում, որ այդ Աստծո որդին է, որ կարա իրանց հռոմեացնել, լծի տակից ազատի։ Իսկ իրանք նայում էին որպես խանգարող, որտեղ իրանք ուրիշ բան գիտեին։ Իրանք ուրիշ բան գիտեին իրանց երկրի մասին, իրանք ուրիշ բան գիտեին իրանց ապագայի մասին, որը որ խանգարում էր, որի մեջ որ էլ հավատք չկար։ Հիմա մեր կյանքում, ժողովուրդ ջան, բաներ կա, մենք հանդիպել ենք, ու գիտես, անհավատություն կա մեջներս, ես չգիտեմ ում կյանքում ինչ, բայց ես ինձ շատ եմ բռնացրել, մեջ որ մենք հավատացյալ ենք համարվում, ամեն ինչի հավատում ենք։ Եթե ուշադրեք եղեք, Հիսուսն իր աշակերտներին շատ է հանդիմանում անհավատության համար։ Եթե իր աշակերտներին հանդիմանում է, մենք առավել ևս կարիք ունենք։ Թերը հավատության մեջ էր հանդիմանում, ասում էր, ինչու հավատ չունեք, Աստծո հավատք ունեցեք։ Ոչ մեկին չհանդիմանես, չգիտեմ, շնության համար, նախանձի համար, ավելի շատ հանդիմանում էր անհավատության համար, երկմտության համար, այն ասում էր սակավա հավատ, քիչ է հավատքդ, կամ տատանվող է հավատքդ։ Այսօր մենք էլ բաներ կա մեր կյանքում հայտնվել ենք, չգիտեմ, ընտանեկան խնդիր կարող է լինի, ֆինանսական խնդիր լինի, առողջական խնդիր լինի, չգիտեմ, ինչ-որ մի հատ հարց է, քո անձնական հետ կապված, հայտնվել ենք անհավատության մեջ, չենք հավատում, որ Աստված կարա դրանից մեզ ազատի, ու փորձում ենք հասկանանք, ուզում ենք հասկանանք էսի ոնց կլինի։ Տեր ասում է, պիտի հավատաս, որ հասկանաս։ Նախ հավատք, հետո նոր հասկացողություն։ Նախ հավատա, որ այդ փուլը հաղթարես քո կյանքում, հետո կհասկացնի Աստված ոնց է դի արեց, ու հետ էլ ինքը գիտի ինչքան չափով կհասկացնի։ Նախ հավատք, հետո հասկացողություն, որտեղ հավատքն է, որ բերում է հրաշք, հավատքն է, որ բան է շարժում քո կյանքում, հավատքն է, որ քեզ ագետից բեկետ է տեղափոխում։ Գիտեք, այնքան մարդկանց ընդ իրանց հասկացողության մեջ նստած ոչ միտեղ չեն ընթանում հավատքի կյանքի մեջ։ Հավատքն է, որ բերում է հրաշք։ Աբրահամի, որ նայում ես, Աբրահամի այդ բանը շատ լուծված էր, ասում է, առաջյանքը, որ Աբրահամը կանչվեց Աստծուց, ասում է, գնում էր, բայց չգիտեր ուր էր գնում։ Տեն ասեց, հելի, քո տնից, քո հոր տնից, քո ազգից հելի, գնա այսինչ երկիրը, ասում է, գնում էր, Աբրահամը չէր կարա ասենք հարցեր տալ, բա ո՞նց եմ տեղ հասնելու, բա որտեղ եմ ապրելու, բա ի՞նչ եմ ուտելու, բա ո՞նց ա լինելու, բա դի ո՞ քանի տարի դու ա լինելու։ Ինքը ուղղակի ասում է, հավատաց, իրա միակ հիմքը ճամփորդության Աստծո ասած խոսքն էր։ Բայց հետո նայում ենք Աբրահամի կյանքը, արդեն որոշ ժամանակ հետո ինքը արդեն աստվածաճանաչողության մեջ, հասկացողության մեջ ահագին աճել էր, որովհետև ինքը առաջի տեղում հավատքը դրեց։ Ժողովուրդ, հավատքը մեր հիմքն է, հավատքը հիմքն է, մի տեղ էլ կարդամ ու աղոթենք, ուրեմ առաջի Կորինթացիների 13-րդ գլուխ, ուսի գիտենք, մեր հայտնի սիրո գլուխն է,
Ես այդ Պողոսը Աստծո այդ ժամանակի երևի մեծագույն մարդն էր, ինքը որ նայում ես իրագործունեության ծավալներով, կարելի ասել բոլորի գերազանցել էր առաքյալներին, չնայած ինքը առաքյալները յետիներ են համարում, բայց տեսեք ինչ ասում, որտեղ շատից քիչը գիտենք և շատից քիչը մարգարյանում ենք, բայց երբ որ կատարյալը գա, այն ժամանակ այն շատից քիչն է դիխափանվի։ Տեսեք, Պողոսը գիտի, որ հիմա ինքը բաներ գիտի, շատ բան գիտեր, էլ օրինակ իմ համեմատ շատ գիտեր Պողոսը, ասաց, բայց ես ինքը նաև գիտեր, որ ինքը շատից քիչը գիտի։ Գիտես, մենք շատ իմանալը կարող մարդուն խեղդի, էլ ինքը չունենա այդ բավարար սրտի խոնարհությունը, որ իմանա, որ ինքը շատից քիչը գիտի։ Մենք հակառակ դալու, մարդ գիտի քիչից շատը գիտի, բայց Պողոսը ասում է, շատից քիչը գիտեմ։ Մի ուրիշտեղ գրված ասում է, հայտնությունների առավելության, հայտնությունների շատության պատճառով չհպարտանամ։ Տես քանի հատ նամակա, որ Պողոսն է գրել, այնքան Աստծո մոտիկ մարդ, այնքան Սուրբ Հոգով լցված մարդ, այնքան սենց զտված, մաքրված մարդ, որ ինքը եկեղեցու նամակ էլ ուղարկում, չգիտե, որ իր նամակը դառնալու է ավետարանի մի մասը, ավետարանը դառնալու է նամակը, այնքան ներշնչված նամակ էլ գրում եկեղեցուն, այդ նամակը դարձավ ավետարանի մի մասը, էսի Կորինթոսի նստած նամակ էր գրում, օրինակ, էսի եկեղեցուն նամակ էր գրում, Բերթիս նամակ էր գրում, բայց այդ նամակները դարձան ավետարանի մաս, բայց այդ մարդ ասում է, ես շատից քիչը գիտեմ, շատից քիչը, ինչ է, դրանով ինքը իր, չգիտեմ, ունեցածը չէ կարող ներկայացնել, կամ ցենց, չգիտեմ, ցածր ինքնագնահատականն էր, չէ ինքը հասկացել էր, որ ընդեղ շատ բան կա, շատ բան կա ընդեղ, ստեղ շատ բան կա, շատ, էսի որ հիմա 8 միլիարդ մարդն էլ քարոզի, սրա խորությունը չեն կարող հասնել սրա խորությանը, եթե հիմա 8 միլիարդն էլ քարոզեն, 8 միլիարդ էլ հայտնություն ստանան, 8 միլիարդ էլ մարգարյանան, մեկ ավետարանը չի սպարվելու, ինքը աղբյուրը, որ անընդհատ բխելու է, բայց երբ որ մարդը մտածում արդեն գիտի ես գիրքը, օրինակ, հասկացել ես գիրքը, ինքը նախել չի կարդում ես գիրքը, երկրորդն ինքն իր կյանքում գարսա լճացում, ինքը իրան արդեն փակում Աստծո առաջ, բայց ասում է, ես շատից քիչը գիտեմ, շատից քիչը մարգարյանում եմ, բայց այդ քչի մեջ գիտեք ինչ կար, այդ քչի մեջ այդ նամակներն էր, այդ քչի մեջ այդ պատգամներն էր, այդ իր այդ քչի մեջ այդ բազում հրաշներն էր, այդ իր այդ ասած քչի մեջ եկեղեցների հիմնադրումն էր, այդ իր ասած քչի մեջ շատ ծառայողների ծառայության վրա դնելն էր, այդ իր ասած քչի մեջ ամբողջ Եվրոպան, չգիտեմ, ամբողջ Ասիան ավետարանով լցնելն էր, այդ քիչը, այդ իր ասած քիչ է, որ մարդ հասկանում է, որ Աստուհ ունեցած է, ինքը քիչը գիտի, չնայած այդ քիչն էլ իր տվածով գիտի, այդ քչի մեջ այնքան շատ մեծ բան կարա պարունակի, բայց երբ որ մարդ մտածում է, ինքը շատ գիտի, գիտես, այդ շատի մեջ կարող այնքան քիչ բան լինի, բայց տեսեք, ստեղ Պողոսը նորից ասում է, երբ որ տղայի պես էի խոսում, տղայի պես էի մտածում, տղայի պես համարում ունեի, բայց երբ որ այր եղա, տղայության բաները թողեցի, քանզի հիմա մենք որպես թե հայելու մեջ ենք տեսնում անհայտ կերպով, բայց այն ժամանակ երես, հիմա շատից քիչն եմ տեղյակ, բայց այն ժամանակ այնպես պիտի ճանաչեմ, ինչպես ճանաչվեցա։ Տեսեք, շատ մեծ համատական տան, ասում է, ես հիմա շատից քիչը գիտեմ, ասում է, հիմա ես նրա կողմից 100%-ով ճանաչված եմ, գիտեք, չէ, Աստված մեր մասին 100%-ով ինֆորմացիա ունի, ցանկացածիս մասին Աստված տիրապետում է 100% ինֆորմացիայի, ու հետի ուրիշները չեն եկել այդ ինֆորմացիան, ինքը գիտին ես, ասում է, ես քեզ ճանաչում եմ, դեռ չծնված, դեռ խոս չկա քո վերան, ես գիտեմ ինչ պետք է ասես, քո մտածմունքները գիտեմ, քո ելումուտը գիտեմ, քո ինստուկացը գիտեմ, ամեն բան գիտեմ, ինքը մեզ 100%-ով ճանաչում է, 100%-ով, դա որ մենք ասում ենք, քո կանքը թողնի, ինքը գիտի մեզ ինչ ա պետք, ես համոզված ասում եմ, մենք էլ լավ չգիտենք մեզ ինչ ա պետք, մենակ ինքը գիտի լավ մեզ ինչ ա պետք, մենակ ինքը լավ գիտի այս ժամանակի մեջ քեզ ինչ ա պետք, մենակ ինքը լավ գիտի քո ծառայության մեջ քեզ ինչ ա պետք, քո ընթացքի մեջ քեզ ինչ ա պետք, որտեղ ինքը գիտի քեզ ուր ա տանում, մենք չգիտենք ինքը մեզ ուր ա տանում, մենք չգիտենք մեզ ինքը ուր կհասցնի,
Պողոսը լավ էր ճանաչի, բայց ասում է կգա ժամանակ, երբ որ կտեղափոխվեմ ընդդեմ, ասում է ոնց որ ես եմ նրա կողմից 100% ճանաչված, ես էլ նրան կճանաչեմ այդպես, լիարժեք, ինչպես ճանաչված եմ, Փառք Տիրոջը, տեսեք վերջում ասում է ուստի հիմա կմնա հավատք, հույս սեր, սրանք են և սրանցից մեծագույնը սերն է, տեսեք, սերը մեծագույնն է, բայց հավատքը նշում է առաջինը, որպես հիմք, ինքը դες խոսում է գիտենալու մասին, շատ իմանալու կամ չգիտեմ շատից քիչը, բայց հետո նորից անդրադառնում բերում է հավասարակշռության, մնում է հավատքը հույսերը, սերը, այսքան հավատքով, ժողովուրդ հավատքը դի ոչ թե մեր հավատքի հետ նախնական քայլեր անելու համար է, հավատքը մեր ամբողջ կյանքի համար է, հավատացեք Աստված ամեն ինչից առավել, չգիտեմ մենք ուզում ենք, չէ՞, մեր ֆինանսական միջոցներն աճեն, չգիտեմ մեր ծառայություններն աճեն, աճեն, ամեն ինչ, ամեն ոլորտում աճ ունենանք, չգիտեմ հաջողություն գրանցեն, բայց հավատացեք, Աստված այդ ամեն ինչից առավելությունը քո հավատքը աճի, որովհետև քո հավատքը աճելու հետ է, որ շատ բաներ քո կյանքում աճելու է, մենք գիտես, մենք սենց տպավորություն ենք, որ հավատքը պետք է փրկվելու համար, չէ, այո, փրկվելու համար հավատքը պետք է, բայց ընթացքի համար ոչ կարևոր պետք է, ավելի կարևոր ընթացքի համար, նույն Պողոս Առաքելն ասում է հավատքը սպահեցի, ես դա այդ նույն հավատքն էր, այդ ուրիշ հավատք չէ, նույն հավատքն էր, որով Վերեստին ծնվել էր, նույն հավատքն էր, որով մկրտվեցավ, նույն հավատքն էր, որ առաջի անգամ քարոզեց, նույն հավատքն էր, որով դարձավ առաքյալ, մինչև վերջ այդ հավատքը պահեց, այդ հավատքը պահելու արդյունքում շատ բան իմացավ, շատ բան արեց ու շատ բանի հասավ, դրա համար ես ասում եմ խոսքս ամփոփելով ասեմ, որ հավատքը թող միշտ հիմք լինի քո համար, հավատ, որը Աստծո խոսքի վրա է, երբեք թող քո համար առաջնին չլինի հասկացողությունը, հավատք նոր հասկացողություն, հավատք նոր փորձառություն, որովհետև կարող ասենց սատանան խաբելու մասնագետ է, կարող քեզ շատ շեշտ դնի հասկանալու վրա, բայց անհավատության մեջ մնաս, բայց երբ որ հավատում ես, գիտես հավատքը բան է շարժում, եթե հավատքը կարում ես սար շարժի, ուրեմ քո կյանքը շատ հարցեր կշարժի հավատքը, եթե ամենափոքր հավատք կարում ամենամեծ բանը շարժի, ուրեմ քո կյանքում շատ բաներ տեղաշարժվեն հավատքով, հետո կգա հասկացողությունը, ամեն, հաղորդենք, Փառք ես Տեր իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից, Փառավոր մեր Տեր, Տեր ջան, խնդրում ենք օգնիր Տեր, որ մենք միշտ մնանք հավատքի մեջ Տեր, միշտ մնանք այդ պարզ և անարատ հավատքը Տեր, և այդ հավատքի վրա թող ավելանա գիտությունը Տեր, նաև ինչպես խոսք տասում Տեր, որ սերը շատանա ամեն հասկացողությունով ու գիտությունով Տեր, խնդրում ենք, որ այս խոսքերի համեմատ դասավորվի մեր կյանքը Տեր ջան, խնդրում եմ Տեր, երբեք մեր կյանքի անհավատությունը չքողարկենք Տեր հասկացողությունով, խնդրում եմ, որ երբեք մեր կյանքի անհավատությունը չքողարկենք տրամաբանական հարցեր տալով Տեր, խնդրում եմ Տեր իմ Աստված ջան, երբեք մեր կյանքի անհավատությունը չքողարկենք Տեր շատ մտածելով, Փառավոր մեր Աստված, օգնիր բացվել քո առջև Տեր, օգնել այնքան բացվել քո առջև, որ մինչև վերքը երևա Տեր, մինչև խնդիրը երևա Տեր, մինչև արմատը երևա, և դու բժշկություն բերես մեր կյանքերի մեջ Տեր, խնդրում եմ դու, որ միշտ հավատանք Տեր, մինչև մեր կյանքի վերջը մնանք հավատքի մեջ Տեր, և թող այդ հավատքի վրա ավելանա, ինչ որ կուզես, որ ավելանա Տեր, և թող այդ հավատքի վրա ավելանա այն չափով, ինչքան որ կուզես, որ ավելանա Տեր, շնորհակալ ենք Տեր ջան, օրհնես եկեղեցին և փառավորվես, մեր Տեր, մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն.